Ողջույն, ես Նատալի Նասիբյանն եմ, Iris Business Incubator-ի համայնքի ներգրավման ղեկավարը։ Iris Business Incubator-ի մեծ համայնքը իրոք որ մեծ է։ Նրա մաս են կազմում Iris Business Incubator-ի ինկուբացիոն եւ կամ ակսելերացիոն ծրագրերը հաջողությամբ ավարտած շրջանավարտները, որոնց մենք անվանում ենք ռեզիդենտ ձեռներեցներ։ Նրանց թիվն արդեն այսօր հասել է 350-ի, որոնցից ավելի քան 60%-ը ի դեպ մարզերից են։ Մեր մեծ համայնքի մաս են կազմում նաև փոքր եւ միջին ձեռնարկատիրության ոլորտի էկոհամակարգի մաս կազմող առաջատար մասնագետներ, փորձագետներ, գործող հաջողակ ձեռներեցներ, ովքեր պատրաստական են իրենց փորձով եւ գիտելիքներով կիսվել երիտասարդ, նոր սկսնակ, ստարտափ համարվող կամ զարգացող ձեռներեցների։ Նրանք նաև հանդիսանում են մենթոր, ինչպես նաև ներգրաված են որպես ժյուրի փիչինգի միջոցառումների ժամանակ։ Մեր մեծ համայնքի մաս են կազմում նաև մեր գործընկեր կառույցի ներկայացուցիչները, միջազգային կառույցների ներկայացուցիչներ, դոնոր կազմակերպությունների ներկայացուցիչներ, ինչպես նաև այլ ձեռներեցներ, այլ ոլորտի խաղացողներ։ Մեր մեծ համայնքի համար մենք տարատեսակ միջոցառումներ ենք կազմակերպում, լինի դա առցանց, on-line տիրույթում, թե ֆիզիկապես հանդիպումների շրջանակում։ Այդ ամենը մենք փաթեթավորում ենք այդ թվում նաև networking միջոցառումների ձևաչափում։ Այսօր ես կցանկանայի ձեզ հետ զրուցել networking միջոցառումների կարևորության մասին, ինչ է դա, ինչու է կարևոր ձեռներեցների համար ներգրավված լինել եւ ակտիվ մասնակցել networking միջոցառումների։ Ինչ ասել է networking միջոցառում։ Առհասարակ networking բառը ինքը միջազգային տերմին է, որը եթե փորձենք թարգմանել հայերեն, կնշանակի կապերի ցանց, շղթա։ Դա միջավայր է, որտեղ մարդիկ գալիս, ծանոթանում են միմյանց հետ, կապեր են ստեղծում, լինի դա գործնական, թե անձնական կապեր, շփվում են միմյանց հետ, հարաբերություններ են հաստատում։ Դա առհասարակ օգտակար է ցանկացած միջավայրում, ցանկացած թեմայի շրջանակում, բայց եւ այնպես այդ թվում նաեւ գործարար շփման համար անհրաժեշտ է ձեռներեցներին, որպեսզի կապեր ստեղծեն եւ ծանոթանան միմյանց հետ։ Մեր networking միջոցառումների շրջանակում մեր ռեզիդենտները ծանոթանում են միմյանց հետ, կապեր են ստեղծում, միջմարզային, միջքաղաքային հարաբերություններ են կազմում, գործընկերային եւ անձնական, օգնում են միմյանց զարգացնել իրենց բիզնեսը։ Նրանք նաեւ ծանոթանում են ոլորտի փորձագետների, ակտիվ խաղացողների, դերակատարում ունեցող անձանց հետ, կառույցների ներկայացուցիչների հետ, ներկայացնում են իրենց պրոդուկտը, բրենդը, արտադրանքը կամ ծառայությունը։ Մի քանի խորհուրդ կցանկանայի ձեզ հետ կիսվել առհասարակ ինչպես արդյունավետ մասնակցել networking միջոցառումների։ Խորհուրդ համար 1. Նախապատրաստվել նախքան միջոցառմանը մասնակցելը։ Բնականաբար կլինեն մարդիկ, ում դուք ճանաչում եք, ծանոթ եք, կլինեն մարդիկ, որոնց չեք ճանաչում եւ կլինեն իհարկե անձիկ, որոնց հետ դուք ցիրախավորված կցանկանաք շփվել, ծանոթանալ։ Մոտեցեք ձեզ հետաքրքիր անձին, ներկայացրեք ձեր բիզնեսը, պատմեք ձեր մասին, հետաքրքրվեք ձեր զրուցակցի գործունեությամբ, հարցրեք նրան, խորհուրդներ հարցրեք, կարծիք հարցրեք։ Ես համոզված եմ, որ եթե դուք հանդիպել եք նույն միջոցառման շրջանակում, ապա ունեք ընդհանուր թեմաներ։ Խորհուրդ համար 2. Եղեք ակտիվ լսող։ Ինչ ասել է ակտիվ լսել։ Սովորաբար մարդիկ, երբ որ զրուցում են, դիմացինը մտքի մեջ պլանավորում է, թե ինքը անմիջապես զրույցից հետո, խոսքից հետո ինքը ինչ է ասելու, կամ անդադ մեջ է ընկնում, եթե կարելի է դա այդպես ձևակերպել, իսկ ես ասելով, իսկ ես այսպես, իսկ ես այնպես, որը խորհուրդ չեմ տալիս այդպես անել։ Ակտիվ լսելը իր մեջ ներառում է բառի սկուն իմաստով ակտիվ լսել, թույլ տա զրուցակցին վերջացնել իր խոսքը, այնուհետև եթե դուք ունեք ասելիք, շարունակել դա ձեր ասույթով։ Networking միջոցառումները հնարավորություն են տալիս ոչ միայն ծանոթանալ ձեզ անհրաժեշտ կամ պետքական անձանց հետ, այլ նաև որ ձեզ ճանաչեն։ Չէ՞ որ ձեր անձնական բրենդը ուղիղ ասոցացվում է ձեր բրենդի հետ։ Ինչքան որ ձեզ ճանաչեն, այդքանով հետաքրքիր կլինի եւ ճանաչելի կլինի նաեւ ձեր բրենդը։ Անկախ նրանից, թե դա կկազմակերպենք մենք մեր միջոցառումների շրջանակում, ես խորհուրդ եմ տալիս միշտ առիթը բաց չթողնել եւ մասնակցել networking միջոցառումների։ Ինչպես իմ պապիկը կասեր, ինչքան մարդ ես ճանաչում, այդքան մարդ ես դու։ Եվ հավատացեք, իմ փորձից ելնելով այսքան տարիների ընթացքում հազարավոր մասնակիցների հետ առնչվելով ես եկել եմ մեկ եզրահանգման։ Այն է ճիշտ կապերը ձեր առջև կբացեն լայն հնարավորություններ ավելի քան եթե դուք ունենաք ֆինանսական միջոցներ ձեր բիզնեսը իրականացնելու համար։ Հավատացեք, ճիշտ կապերի միջոցով ֆինանսական եւ ներդրումային միջոցները նույնպես հեշտությամբ կգան ձեզ մոտ։